Նիկոլ Փաշինյանը եկեղեցու դեմ իր այս կամպանիայով Սահմանադրության 17-րդ հոդվածի դեմ ոտնձգում է։ Առնվազն ինքն է աշխարհիկ պետության գոյությունը դրել վտանգի տակ, ա թե ինչու էր իմ պնդումը։ Այո։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է իրեն ենթակա հոգևոր գրասենյակի վերածել եկեղեցին, սա ոչ ֆորմալ առումով եմ ասում, բովանդակային առումով եմ ասում, կրոնապետության հատկանիշ չի։ Եթե չի, բա ի՞նչ է։ Այն որ ասում է, պարտադրում է, որ կանոնիկ իրավունքին դեմ գնա եկեղեցին, եռագույն դրոշ փակցնի, պատարագները սկսի։ Ի դեպ, կիրակի կար Հայաստանի միտը, այո, որտեղ գնացել էր, կար Այգաշատում, կամ օրներքով սկսեն, դա եկեղեցին իշխան բանը պետական կարգին հպատակեցնելու կամ ինչ-որ պետական այրի քմահաճույքին հպատակեցնելու փորձ չի։ Այն, որ ինքն է որոշում, որ հոգևորականն է բարեվարքության կանոններին համապատասխանում, որը չէ, ինդուլգենցիա օրինակ կարող է տալ Նավասարդ Քչոյանին և ընդհակառակը ամենախիստ պատժի արժանացնել Արշակ Սրբազանին։ Օրինակ, սա կրոնապետության հատկանիշ չի։